շնորհավորում հայ ժողովրդին, բոլորիս, ձեզ, ձեր եղբայրներին, ով որ պետական սահմանի վրա կանգնածավ, բոլոր զինծառայողներին, նախարարին, երկրային հրամանատարին, բոլորին, առաջինը խաղաղություն, առողջություն եւ երջանկություն։ Պարոն Միքայել, հունվար ամիսը բավականին լարված ամիս էր, Ադրբեջանը անընդհատ դիվերսիոն հարձակումներ էր իրականացնում եւ այլն։ Ձեր մտադրությունը փոխել եք, թե դա ոչ Բաքու գրավելու։ Ես ոչ թե մտադիր եմ, այլ իրենք են դրդում դրան, բայց եւ Բաքու գրավելու մասին չեն խոսած, ասել են գործում են։ Ոչ իշ բարերս քեզ արման մի խոսա։ Ըստ ձեզ ինչով է բարերված ես իրենց ագրեսիվ հերթական։ Շատ վատա որ էլի նորից նույն բանը նույն ձևի հարցը մեջ իշ վերամշակեն, դեք հարցը նոր տվեք։ Հազար անգամ տվերեք, ուրեմն սա 600 տարուց ավելի է մուսուլմանները մեզ միշտ ճնշել են տարբեր առիթներով, ցեղասպանություն են արել։ Դա 89-ը թվից այդ պատերազմը սկսեց, դուք նոր եք հիշում, նոր եք ասում։ Գոնե հարցրեք, այս քանի օրվա կամ այս այտենց հարցերը տվեք։ Թե չէ ցեզի ոնց հարմար է բախտի խոսում, միջի լրագրողական էլ ինես կոնկրետացած խոսացեք։ Դա օգոստոսից հետո հունվարին էլի սկսեց։ Հունվարին այո, միջի լարվել է սահմանի վրա, այն էլ արտարոցն է վաճառվում, որ լարվել է սահմանը։ Մի հազար անգամ ավելի արտարոց վիճակներ ալի անցել է։ Մեր բախտը մեր է դա, ինչ թվում է բաներ են արել, պատասխանները ստացել են, լրեր են, նորից կանեն, նորից կստանան։ Ասում է ականանետ են օգտագործում, արդեն դա արդեն կիսապատերազմական վիճակի մասին չի հուշում։ Ականանետ, եկա ավելի մեծ ռակետներ են օգտագործում։ Պանետա որ միակ ականետ են մասին գիտեն, զենքի տեսակետից։ Ավելի կրունի զենքեր ունեն, պետք է օգտագործեն։ Ես որ դա կապ չունի, պատերազմը կրակում են, ամեն ինչը օգտագործում են։ Հայերեն, իսկ միջազգային կառույցների լրացումը այստեղ ցանկ չանքում։ Դե միջազգային կառույցները չեն, որ խաղաղությունը պաշտպանեն, բայց դե մանավանդ ուրեմն խնդիրն ինչումն է, 15 թվականը 2000, քանի որ ցեղասպանության 100-ամյակ նա աշխատում են այդ մեր պահանջատիրությունը խառնել, խաղավաղել, մեջի լարվածությունն ավելի շատացել է։ Իսկ եթե պատերազմ անեն, երբեր ուզում են անեն 24 ժամ, իրանց խնդիրն ասա։ Մենք չենք անում պատերազմ, մենք սպասում ենք, եթե իրանք անեն, որ մենք մեր գործողությունը կանեն։ Սերժ Սարգսյան ասաց նախահարցակ պիտի լինեն։ Եթե իրանք անեն, այո, նախահարցակ, եթե հարցակ մերվեն, միքի իրավերեմ դարձակում, նախահարցակ է սա։ Չի ասում, հա՞։ Նախահարցակը առաջինը հարցակվելը, չի՞, պարոն Գրիգորյան։ Հակահարցակում է, նախահարցակ է դիկա, նախահարցակ, ինք հարցակում մենք էլ իրա վրա ենք հարցակում։ Չէ, նախահարցակում է, որ մինչև իրենք հստացած կուզում է հարցակում ենք հարցակում։ Եթե իրանք հարցակում են, մենք նախահարցակ կանենք, մենք էլ հարցակվենք։ Էդի նշանակում է պատերազմը, 5 մատ, այս մի մատ ուղղության ինքնանը մենք էլ ուղղության կանենք, սա է նախահարցակ, հասկացա՞ք, ես զիվորական տերմիններ քեզից լավ գիտեմ։ Այսինքն դա մեր մտածած նախահարցակը չի, պարոն։ Ես ընդդակայքան դաժես եմ։ Պարոն գեներալ, ինձ այս է սուրը, թե մենք ինչ ուզում Ադրբեջանի ասի։ Ադրբեջանը շատ վատ է, որ նորից իման, ուզում է որ հայերին բնակեն, մուսուլման աշխարհը ուզում է հայ ժողովուրդ չլի։ Բայց ինչի պատրաստվում այնուամենայնիվ չի սկսում, ինչ որ բանից վախենում։ Ծածալի, նեղացածա, նեղվածա, բայց այս ինչ է կարծում, շանից հնարավոր է օգտվի թշնամին եւ այդ ավելի նախահարցը։ Թշնամին ամենի չի ծավտում, այդ քո ոչ ճիշտ տալուց հարցերից, որ ինձ ուզում եք ստիպեք, ես մի վատ բան ասեմ։ Վատ բան չի, երբ որ դուք ազատամարտքին բերում եք դաշտ քաղաքական ժողովուրդ մեջ, ուրեմն դիտ դուք ասում եք Շտամույան։ Այո, չենք վերում ազատամարտքին։ Ազատամարտքները հարցեր ունեն, ուրեմն մենք բարձրացնենք, դու բարձրացնենք իրենց հարցերի լուծումը ստանա։ Ասում եք, չի կարելի սա վերլուծել, ոչ որ ասենք, մի հատ հիվանդ աղբեր կամ քուր ունես, սա որ ունես գորած ասես հիվանդ, կամ միտեղը ցավ, կամ գլուխը կամ աչքը, չի կարելի, չէ՞։ Պարոն Գրիգորյան, հարցեր կա, այո, իրոք ես երբում լիքը խնդիրներ ազատամարտիկների, քիմիային ազատամարտիկների։ Շատ-շատ ժողովուրդ էստոր որոշ խնդիրներ ունեն, պետք է լուծվի, պետք է արվի։ Հենց ազատամարտիկին ժողովրդից մի բաժանեք։ Պարոն գեներալ, դուք էլ ազնայ ժողովուրդ։ Ազատամարտիկը ժողովրդի դուրս է եկել իշխանության դեմ, ազատամարտիկը դրանում է։ Լսի, ոչ մեկն էլ, ոչ մեկի դեմ դու չես, իշխանությունը ժողովրդի սեփականությունն է։ Ինքը այդպես բաներ մի խոսած է։ Պարոն գեներալ, այսօր դուք էլ եք ազատամարտիկ ու քաղաքականության մեջ պատգամավոր եք։ Պատգամավոր եմ, բայց այդ քաղաքականությունն ուրիշ է, պատգամավորությունն ուրիշ է։ Ես այսօր ինչով տարբերվում։ Պատգամավոր եմ իմ ընկերների, ազատամարտիկների, երկրապաների, երիտասարդների, պատանիների հարցեր ընդեղ բարձրացնելու համար։ Ու շատ-շատ հարցեր, եթե դուք որևէ մի բանից հասկանում եք, նայեք իմ աշխատանքի ինչքանա ինչ գործնություն եմ ծավալել ու ինչ աշխատանքներ, օրենքներ եւ այլ ու այդ օրենքները ոնց եմ գործի տնում։ Եթե ուզում եք իմանալ, մի քիչ խորից որ նայեք, ամեն ինչ կտենաք։ Բանի քանի որ մարդ սիրով աշխատ ծառայեմ, ոչ թե բան աշխարհի տակը չկա սիրով։
Որտեղ ազատ երկիր է, դու այդ մի բանը սիրում ես, այն մեկը չի սիրում։ Դու մեկին սիրում ես, մի մեկը չես սիրում։ Եթե դու ոնց լինի։ Որտե՞ղ կա, որ չի ծառայում։ Դոմինանտ պաշտոնավորը չէ, շատ մարդկա չեն ծառայել։ Պարոն Գրիգորյան, որ պետք է պայման բոլորը ծառայեն։ Ինչու՞ է դրանից ավելի մարդունակ մարդունակությունը։ Այսինքն բոլորը, ոչ թե բոլորը, դա դաժե ծառայելը դա պետք է կամովին լինի։ Ոնց կարելի է լինի կամովին, ոչ թե ստիպ։ Դե մեջից որ մարդը դիտակցի, որ հինգ իրան պետք է պաշտպան իր քրոջը մորը, կդառնա այդ կամովին հասկացություն։ Պարոն Գրիգորյան, ես որ գնացել եմ, չեմ գնացել եւալ, առաջին ինձ իմ մոր իմ քրոջին հարազատներին պաշտպանել նոր բոլորիս։ Հասկացա՞ր։ Ազատամարտիկները հայտարարում են, որ իշխանությունը պետք է հեռանա, արտարեն նրանց։ Ուրեմն այն մարդը, որ նմա հայտարարություններ անում փողոցա դուրս գալին, ազատամարտիկ չի։ Ազատամարտիկ այսօր սահմանի վրա նեն տղերքն են, որ զոհվել են։ Որ զենքը ծերը ինձ չես այդտեղ պաշտպանումա, դու էլ տենց ազատ խոսում ես։ Ռազմիկ Պետրոսյան ազատամարտիկ չէ։ Երբ որ ազատամարտիկ եղել է, իսկ եթե դուրս է գալի փողոց, ինչ որ նմա հակառակ բաների, ոչ, ես ես մարդկանց ազատամարտիկ չեմ ճանաչում։ Պարոն Գրիգորյան, նոր տարուց առաջ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց, թե մենք լրջորեն տրամադրված ենք օկուպացված տարածքները Հայաստանի հետ վերադարձնելու։ Ինչպես կարծագանքի կա հայտարարությունը։ Բայց Հայաստանը տարածքները օկուպացվել է։ Դե իրենք են այդպես հայտարարում։ Դե իրենք ղալլաթ են անում, որ կասեն, որ ասեն ղալլաթարազները էշեշ խոսում են։ Հայաստանը լիքը հող ունի, Հայաստանի հողերն են օկուպացրել։